ոչ միայն շարունակում է տարածվել աշխարհում, այլև առողջապահության համաշխարհային կազմակերպության համաձայն նոր թափ է հավաքում։ Աշխարհում ավելի քան 350,000 կորոնավիրուսի հաստատված դեպք կա։ Ավելի քան 16,000 մարդ մահացել է վարակից։ Ինչ գիտենք մենք կորոնավիրուսի մասին։ Դա մի վարակ է, որը արագորեն մարդուց անցնում է մարդուն օդակաթիլային եղանակով, ախտարում է մարդու շնչառական համակարգը, արտահայտվում է չոր և տևական հազով, շնչարգելությամբ, որը ուղեկցվում է ջերմությամբ և հասնում ընդհուպ ծայրահեղ ծանրության թոքաբորբի։ Համաշխարհային և հայաստանյան փորձը, սակայն, ցույց տվեց, որ կորոնավիրուսով հիվանդը կարող է չունենալ և ոչ մի ախտանշան, այսինքն մարդը կարող է վարակված լինել, բայց չհազալ, շնչառական խնդիրներ ու ջերմություն չունենալ։ Նման դեպքերում մեծ հավանականությամբ մարդը չել կռահի, որ վարակակիր է և կբուժվի առանց որևէ միջամտության, և հետևաբար հիվանդությունը որևէ վտանգ չի ներկայացնի նրա համար։ Խնդիրն այն է, սակայն, որ այս ընթացքում նա կարող է վարակել բազմաթիվ ընկերների, հարազատների, ընտանիքի անդամների։ Նրանցից շատերի համար նույնպես հիվանդությունը լուրջ վտանգ չի ներկայացնի։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ վիրուսը հիմնականում անվտանգ է երեխաների, երիտասարդների համար, և նրա հիմնական զոհը դառնում են 70-ից բարձր տարիք ունեցող անձինք, ինչպես նաև քրոնիկ հիվանդություն ունեցողները։ Եվ հետևաբար հիմնական խնդիրը մեր վատառողջ հայրենակիցներին, մեր ծնողներին, տատիկներին և պապիկներին պաշտպանելն է, հնարավոր ամեն ինչ անելը, որ նրանք խուսափեն վարակից։ Իհարկե, վարակվելու փաստն ինքնին դատավճիռ չէ։ Աշխարհում ավելի քան 100,000 մարդ հաջողությամբ բուժվել է կորոնավիրուսից, այդ թվում 70-ից մարդիկ։ Արձանագրվել է նույնիսկ 95-ամյա պացիենտի բուժման դեպք, բայց յուրաքանչյուր կյանքը անգին է, և մենք պետք է ամեն ինչ անենք մահվան ելքով դեպքերից խուսափելու համար։ Հենց սրան են ուղված եղել մեր բոլոր գործողությունները հենց ամենասկզբից։ Մենք դպրոցներում և այլ ուսումնական հաստատություններում ուսումնական պրոցեսը դադարեցրել ենք ոչ միայն երեխաներին վարակից պաշտպանելու, այլև նրանց միջոցով վարակի տարածումը թույլ չտալու համար։ Այս նպատակը ունեն նաև հետագայում կիրառված ավելի խիստ սահմանափակումները։ Եվ մեր խնդիրը ոչ միայն վարակի հետագա տարածումը թույլ չտալն է, այլև մեր առավել խոցելի խմբերին պաշտպանելը և առողջապահական համակարգի անտանելի գերբեռնվածությունը կանխելը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա ժամը 18:30-ի դրությամբ մեր վիճակագրությունը հետևյալն է։ Մենք ունենք կորոնավիրուսի հաստատված 249 պացիենտ, որոնց մեծ մասը գտնվում է Երևանի Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում, մյուսները հանրապետության այլ բուժ հաստատություններում։ Նրանց մի մասը այս պահին նույնիսկ ջերմություն չունի, ինչը հույս է ներշնչում, որ շատերը կբուժվեն նույնիսկ առանց որևէ բժշկական միջամտության, և նրանց այս պահին հիվանդանոցում գտնվելու հիմնական իմաստն այն է, որ չվարակեն ուրիշ քաղաքացիների։ Մեր վարակակիր հայրենակիցների շրջանում 65-ից բարձր տարիքի 11 անձ կա, 70-ից բարձր տարիքի 5 անձ, 80-ից բարձր պացիենտ այս պահին բարեբախտաբար չունենք։ Ընդհանուր առմամբ թոքաբորբ տանող 30 հիվանդ ունենք, նրանցից 5-ը գտնվում են ինտենսիվ թերապիայի բաժանմունքում, և դժբախտաբար նրանցից մեկի, 77-ամյա մեր հայրենակցի վիճակը ծայրահեղ ծանր է, 4-ի վիճակը բժիշկները գնահատում են ծանր։ Այս պահի դրությամբ ունենք 868 մեկուսացված քաղաքացիներ, ավելի քան 2419 քաղաքացու համար սահմանվել է ինքնամեկուսացում տներում, և հույս ունեմ, նրանք բոլորը ճշգրտորեն կպահպանեն մեկուսացման պայմանները։
Ինչ վերաբերվում է վարակի տարածման աշխարհագրությանը, այս պահի դրությամբ կորոնավիրուսի դեպքեր ունենք մայրաքաղաք Երևանում, Արմավիրի, Արարատի, Արագածոտնի, Կոտայքի, Սյունիքի, Շիրակի եւ Լոռու մարզերում։ Այս դեպքերի մեծ մասի ծագումնաբանությունը մեզ հայտնի է։ Ինչպես ասել ենք նախկինում, կորոնավիրուսի տարածման 3 զարգացող ճյուղ ենք ունեցել։ Իրանից ժամանած մեր հայրենակիցները, Էջմիածնի մեր հայրենակիցները եւ Երևանի արտադրամասի մեր հայրենակիցները։ Ըստ էության մեր գործողությունների արդյունքում հաջողվեց կանգնեցնել Իրանի եւ Էջմիածնի ճյուղերի հետագա զարգացումը եւ պայքարում ենք Երևանի արտադրամասի ճյուղի հետագա զարգացումը կանխելու համար։ Մարտի 23-ի ախտորոշումների վերլուծությունը սակայն ցույց է տալիս, որ Երևանի արտադրամասի ճյուղը հնարավոր է մեզ համար անվերահսկելի զարգացում է ունեցել, քանի որ նոր դեպքեր ենք արձանագրել Երևանի եւ Չարենցավանի այլ արտադրամասերում, ինչը մեզ հանգեցրեց եզրակացության, որ պետք է մեկ շաբաթով շատ ավելի խիստ սահմանափակումներ կիրառենք։ Ըստ այդմ, այսօրվանից առնվազն մեկ շաբաթով երկրում գործում են նոր սահմանափակումներ, ինչը նշանակում է, որ հազարավոր ձեռնարկությունների աշխատանքը դադարեցվելու է եւ թույլատրվելու է միայն կենսական անհրաժեշտ կազմակերպությունների գործունեությունը եւ որ կարեւոր է մարդկանց միայն կենսական անհրաժեշտ տեղաշարժը։ Փողոց դուրս եկած մեր քաղաքացիները պետք է հստակ բացատրություն ունենան, թե ուր են գնում, եւ այդ բացատրությունը պետք է տեղավորվի կենսական անհրաժեշտ տեղաշարժի տրամաբանության մեջ։ Տեղաշարժի մեջ գտնվող մեր բոլոր քաղաքացիները պետք է ունենան անձը հաստատող փաստաթուղթ, եւ պարետատունը կսահմանի քաղաքացու կողմից տեղաշարժի ձևաթուղթ լրացնելու պարտադիր պայման։ Ինչ վերաբերվում է կենսական անհրաժեշտ համարվող գործունեությունների եւ տեղաշարժերի ցանկերին, պարետատունը դրանք հրապարակել է արդեն եւ հարկ չեմ համարում թվարկել բոլոր դեպքերը։ Նշեմ միայն, որ այսօրվանից առնվազն մեկ շաբաթով փակ են բոլոր ռեստորանները եւ սրճարանները։ Աշխատելու են խանութները, դեղատները, բանկերը եւ ճիշտ է, քաղաքացիները հնարավորություն են ունենալու այցելել խանութ, դեղատուն եւ բանկեր, բայց եւ ուզում եմ բոլորիդ խնդրել, որ առավելագույնս օգտվեք օնլայն ծառայություններից, օնլայն գնումներ, օնլայն վճարումներ եւ օնլայն բանկիկ ծառայություններ։ Սիրելի հայրենակիցներ, հասկանում եմ, որ շատերդ նման ծառայություններից օգտվելու փորձ չունեք, բայց սա շատ լավ առիթ է սովորել ժամանակակից աշխարհին հատուկ տեխնոլոգիական այս լուծումները, մանավանդ որ այդ ծառայությունները ձեր կյանքը միանշանակ կդարձնեն ավելի հարմարավետ ոչ միայն համաճարակի պայմաններում, այլև դրանից հետո։ Ուզում եմ նաև ներողություն խնդրել բոլորիցդ այս սահմանափակումների եւ պատճառվող անհարմարությունների համար։ Հույս ունեմ, սակայն, որ բոլորիդ համար ակնհայտ է, որ սա արվում է հենց ձեր եւ հատկապես մեր ազգային գիտակցության հենասյուների, մեր ծնողների, տատիկների, պապիկների անվտանգությունն ապահովելու համար։ Նշեմ նաև, որ հենց այս նպատակով բոլոր այն թոշակառուները, ովքեր իրենց թոշակները կանխիկ են ստանում, այս ամիս կարիք չեն ունենա գնալ փոստային բաժանմունքներ եւ թոշակները կստանան արձերն իրենց բնակարաններում հայփոստի շրջիկ խմբերի կողմից։ Նաեւ սահմանվել է, որ բոլոր խանութները, դեղատները, բանկերը առավոտյան ժամը 10-ից 12-ը կսպասարկեն միայն 65-ից բարձր տարիք ունեցող քաղաքացիներին։ Բոլոր մյուս քաղաքացիներին կոչ եմ անում այդ ժամերին խանութներից գնումներ չկատարել։ Իմ կոչն ու խնդրանքն է բոլորիդ մաքսիմալ լրջությամբ վերաբերվել այս իրավիճակին, սպառնալիքներին, սահմանափակումներին, տնից դուրս գալ միայն կենսական անհրաժեշտության դեպքում, ունենալով անձնագիր կամ նույնականացման քարտ, երկու հոգուց ավելի խմբերով չհավաքվել անգամ բակերում, զրուցարաններում կամ թաղերում, եւ ընդհանրապես խստագույնս հետևել պարետատան բոլոր հրահանգներին։
տանը մնալու ընթացքում պահպանել հակահամաճարակային հիգիենայի կանոնները եւ հետեւել առողջապահության նախարարության հրահանգներին։